trebuie să stăm așa. Բարի, ես տեսնում եք, ինձ բոլորը ճանաչում են, նա նկարում եք, բոլորը սիրում են, ես սիրված եմ, եւ համայնքում եմ դպրոցում։ Այն մոտ այն նկարում են, ինչ նկարում են, նկարեք, ինքը ով է։ Շատ սիրելի անձնավորություններից մեկը Երևանից է։ Շատ, դուք գոհ եք մեր աշխատանքից։ Ես էլ շատ գոհ եմ ձեր լրագրողական աշխատանքից, որովհետև շատ բարեկից լրագրողներ եք։ Մեզ մոտ աշխատանք կատարում է թափանցիկ, ժողովրդավար, ազատ, արդար, համերաշխ մթնոլորտում, առանց կուսակցականացնելու, բոլոր կուսակցությունների հետ մենք աշխատում ենք համերաշխ, ես ինքս պարտավոր եմ այդպես աշխատելու, ծույնը գրի, ես, քանի որ ինքս իմ աշխատանքի բնույթն է ինձ այդպես պարտադրում, ես մանկավարժեմ երկար տարիների, այստեղ դաս եմ տվել եւ ծնողներին, ինքս մանկավարժի ընտանիքի սերված մարդ եմ, այստեղ ընտրում են նաեւ իմ մոր աշակերտները, նրանց երեխաները եղել են իմ աշակերտները, տարածքը շատ լավ ճանաչում եմ, տարածքում ինձ բոլորը հարգում են, ռիմա ճիշտ է, ինձ բոլորը հարգում են, սիրում են ռիմ ջան, տես ահա տեսա վերջացավ, այս այն մեր բարգավաճանում առավոտյան մեր աշխատանքը սկսվեց ժամը 8:00-ի ռիմա ձեր ուզուշ բաներ չխոսաս վերջացավ չէ իմիջալոց եթե իրոք եթե իմ խստությունը չլիներ ընտրատարածքում կարող եմ բկայել բոլորը ընտրատարածքում չգիտեմ ինչ ընտրությունները ընտրելու հետ կապված որովե սխալներ ընտրելու հետ կապված ոչ մի սխալներ չի եղել ազնագրինը մուշը չի եղել դեպքերում ազնագրի մեջ ջնջվի 8:00-ին բացվել է ընտրատարածքը կատարվել է բոլոր աշխատանքները բարի դրացական մթնոլորտում անառարկելի իրողություն է, դուք այս բոլորը տեսնում եք։ Կարող եք դուք ինքներդ վկայել այս մասին։ Ինչ որ արձանագրություններ կազմվել են, ինչ որ ոչ արձանագրություններ չեն կազմվել, կարծում եմ չեն էլ կազմվի արձանագրություններ, որովհետև այստեղ մենք վերջում իրար հետ գալիս ենք կոմպրոմիսի։ Ինչ որ մի բան դնում ենք օրենքի քննարկմանը եւ գալիս ենք վերջում կոմպրոմիսների։